Երևանի հավաքանով ֆինանսավորական եւ տնտեսական հարցի հաշտաժողովի նախագահի պաշտոնի համար տեղնած որոշումների նպատակով ձայն ընտրվում է ինքայլի խմբակցության անդամ Սուրեն Էրամջանին։ Խմբակցությունը ֆինանսավորական եւ տնտեսական հարցերի հաշտաժողովի նախագահի պաշտոնի համար առաջարկում է Աշոտ Մնացականյանի հետնադրությունը։ Պարոն Մնացականյան, ուզում եմ համեցեք փոքրիկ ելույթով հաճ ողջունում եմ պարոն քաղաքապետ եւ ձեզ եւ հավաքանող բոլոր ֆորումի անդամներին։ Մարդում եմ բեղնավոր աշխատանք հետագա գործունեության մեջ և փոքր ներկայացնեմ ինձ, ես ծնվել եմ Երևանում 1986 թվականին, ավարտել եմ Երևանի թիվ 200 միջնակարգ դպրոցը, այնուհետև ընդունվել եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ֆինանսական ֆակուլտետի աշխատերի շուկայի վերլուծություն և կառավարում բաժինը, ավարտելով այն 2008 թվականին զորակոչվել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժեր, ծառայությունս ավարտելուց հետո աշխատել եմ Ֆինկա ՕԲԳ ՀԿ-ում որպես վարկային մասնագետ, ավագ վարկային մասնագետ, այնուհետև վարկային բաժնի ղեկավար, այնուհետև աշխատանքային գործունեությունս ծավալել եմ ԹՄՑ ներդրումներ ՕԲԳ ՀԿ-ում որպես ԹՄՑ վերլուծաբան, հետագայում աշխատել եմ Գյումրի Բանկ ՊԲ-ում որպես ԹՄՑ պորտֆելի կառավարիչ և Էկոմիտ ՍՊ-ում որպես կորպորատիվ վաճառքների մենեջեր։ 59 կողմ որոշում ընդունված է։ Շնորհակալություն։